Առողջապահության ոլորտի սիրելի ներկայացուցիչներ, հարգելի լորեցիներ, հայրենակիցներ, ամենաբարի մաղթանքներով շնորհավորում եմ Նորամուտի այս գեղեցիկ իրադարձության, ամանորի և Սուրբ Ծննդյան տոնների կապակցությամբ։ Մինչ մենք ամանորյա սեղանների շուրջ տոնում ենք, ամենաանտանեկան տոներից մեկը մեր մարզի ծննդատներում լսվում են մանկան ճիչեր։ Սահմանին էլ հպարտ կանգնած են մեր զինվորները, հենց այս երկուսն են մեր այսօրվա ու վաղվա երաշխիքները։ Ուստի առաջին հերթին ցանկանում եմ, որ անհոգ ու երջանիկ լինի այսօրերին հրաշքի սպասող մեր փոքրիկների կյանքը, իսկ մեր խաղաղությունը հսկող տղաները բարով վերադառնան իրենց տները, լինենք առողջ ու հաջողակ, թող 2017 թվականը լինի վերելքների ու բարեկեցության տարի։ Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյան։ Դենց ստոմատոլոգիական կլինիկան ջերմորեն շնորհավորում է ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ մեր շատ սիրելի հաճախորդներ և հայրենակից բարեկամներ, մաղթում ենք ձեզ առողջություն և խաղաղություն մեր երկրին, թող 2017 թվականը լինի հաջողությունների և երջանկության ժպիտների տարի, սերն ու ջերմությունը ձեզ ուղեկցեն ողջ տարվա ընթացքում։ Էվա Դենց ստոմատոլոգիական կլինիկա, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Սիրելի համակաղաքացիներ, հայրենակից բարեկամներ, ամենաբարի մաղթանքներով և մեծ սիրով շնորհավորում եմ ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Հիրավի այս գեղեցիկ տոները մեզնից յուրաքանչյուրի համար կարևոր են յուրովի, բայց այս օրերին ընդհանուր են լավատեսությունը, ընտանեկան ջերմությունն ու բարի մաղթանքների առատությունը։ Հաճախ տպավորություն է, որ մարդիկ ողջ տարվա ընթացքում իրենց մեջ զսպում են այս ամենը, և հենց ամանորին մեզնից յուրաքանչյուրին պարուրում է մի տակ զգացողություն, որն էլ երևի հենց այս տոների առանձնահատկությունն է։ Ցանկանում եմ, որ նույն լավատեսությամբ, նույն սիրով ու ջերմությամբ լցված լինենք ողջ տարվա ընթացքում։ Թող մեր երկրում լինի խաղաղություն և հայ մարդը կարողանա արժանապատիվ կյանք վարել և նպաստել մեր պետականության ամրապնդմանն ու երկրի զարգացմանը։ Սիրելի կանայք, առանձնահատուկ շնորհավորելով ձեզ, ուզում եմ, որ անկախ այս օրերի ծանրաբեռնվածությունից կարողանաք լինել գնահատված ու լիարժեք ապրեք կանացի երջանկությունը։ Եվս մեկ անգամ շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ, թող 2017 թվականը առանձնանա ջերմության առատությամբ։ Վանաձոր համայնքի ավական ու անդամ Գայանե Քալանթարյան։ Սիրելի սպիտակցիներ, շուտով ժամացույցի սլակները կազդարարեն 2016 թվականի ավարտն ու մենք նոր սպասումներով մուտք գործենք 2017 թվական։ Ավանդույթի համաձայն տարեմուտի շեմին մենք ամփոփում ենք անցնող տարին և խոսում գալիք տարում ծրագրված անելիքների մասին։ 2016-ի ընթացքում մեզ հաջողվեց կյանքի կոչել համայնքի զարգացման ուղղված բազմաթիվ ծրագրեր, որոնց մասնակիցները եղաք նաև դուք։ Բարեկարգվեցին, ասֆալտապատվեցին և լուսավորության համակարգեր անցկացվեցին քաղաքի մի շարք թաղամասերում ու փողոցներում։ Ընթացքի մեջ սպիտակի 27 բազմաբնակարան շենքերի տանիքները փոխելու, այդ շենքերում էներգիայի խնայողության ուղղված միջոցառումների իրականացման գործընթացը, 156 տեղանոց նոր ժամանակակից մանկապարտեզի շինարարությունը, անցնող տարում մեր համայնքում բացվեց առաջին այլընտրանքային խնամքի տունը, աչքի հիվանդությունների ախտորոշման, վիրահատման և բուժման ժամանակակից տեխնիկայով հագեցած կլինիկան։ Շահագործման հանձնվեց ըմշամարտի դահլիճը, որը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի նախընտրական խոստումն էր։ Ըմշամարտի նոր դահլիճում անցկացվեց 2016 թվականի Սամբոյի Հայաստանի Հանրապետության մեծահասակների առաջնությունը։ Սպիտակցի մարզիկները 2016 թվականին ևս հաջողություններ գրանցեցին Սամբո ըմշամարտի ուժային եռամարտի մաս ռեսլինգի մարզաձևերում, ոսկիա, արծաթե և բրոնզե մեդալներ նվաճելով Հայաստանի Հանրապետության աշխարհի և Եվրոպայի առաջնություններից։ Տարբեր սոցիալական, բարեգործական, հասարակական կազմակերպությունների հետ սերտ համագործակցության արդյունքում կարողացանք անցնող տարի ևս լուծում տալ համայնքի սոցիալապես անապահով ընտանիքների մի շարք խնդիրներին։ Սիրելի սպիտակցիներ, անցնող տարին նշանավորվեց նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններով։ Առիթն օգնագործելով ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլորիդ ձեր վստահության քվեն ինձ տալու և առաջիկա 5 տարիների ընթացքում համայնքի ղեկավարի պաշտոնը ինձ վստահելու համար։ Չնայած իմ և համայնքապետարանի աշխատակազմի ջանքերին մշտապես հասու լինելու ձեզ հուզող խնդիրներին և լուծում տալ դրանց բոլորին, միշտ չէ, որ հնարավոր է լինում։ Անելիքները շատ են և ես վստահ եմ, որ մենք միասին կարող ենք շարունակել կերտել մեր հարազատ ու սիրելի քաղաքի ապագան։ Մեր քաղաքն ավելի ծաղկուն դարձնելու համար մշակված են մի շարք ծրագրեր, որոնք ձեզ հետ միասին կյանքի կկոչեն 2017 թվականին։ Առիթն օգտագործելով ուզում եմ շնորհակալություն հայտնել ու նոր տարվա կապակցությամբ շնորհավորել բոլոր այն տեղական և միջազգային կազմակերպություններին, որոնց շնորհիվ կյանքի կոչվեցին համայնքի համար կարևոր և նշանակալի բազում ծրագրեր և որոնց հետ ունենք ընթացքի մեջ և առաջիկայում իրականացվելիք ծրագրեր։ Տոնական այսօրն ուզում եմ առանձնահատուկ ջերմ շնորհավորանքի խոսքեր հղել զինծառայողների ընտանիքներին, հայրենիքի սահմաններն անառիկ պահող զինվորներին, ովքեր իրենց կյանքի գնով ապահովում են մեր խաղաղ երկինքը։
Հայաստանում եւ Սփյուռքում ապրող սիրելի սպիտակցիներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ տարվա ամենաջերմ եւ սպասված տոների, ամանորի եւ սուրբ ծննդյան կապակցությամբ։ Մաղթում եմ, որ գալի 2017 թվականը լինի բարեբեր, աշխատանքային արդյունավետ գործունեության, նվիրական իղձերի իրականացման, նորանոր մտահղացումների, լիության, բերք ու բարիքի, առողջության, սիրո, հարատև խաղաղության տարի։ Թող 2017 թվականին համերաշխությունն ու երջանկությունը թևածի բոլորիդ ընտանիքներում։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Սպիտակ համայնքի ղեկավար Գագիկ Սահակյան։ Հայտնի ուստադիտողներ, Ֆորտնահայաստան գերության եթերում Reality Հայաստան ախագիծը շարունակվում է, մենք արդեն գտնվում ենք Սպիտակ քաղաքում եւ մասնավորապես Սպիտակի բժշկական կենտրոնում, շատ հեռու գտնվում է ծննդատունը, որտեղ քայլեն եւ ճանապարհին խոսենք մնացինք։ Մենք շատ երկար ենք սպասում, արդեն մի քանի ժամ։ Հուսով ենք, որ մեր փոքրիկը շտով ուս աշխարհ կգա, չէ՞։ Այո, եւ առողջ բալի դուս աշխարհ կգա, ամենակարևորը։ Նշեմ, որ մենք արդեն ականատես ենք եղել երկու աղջիկ բալիկների դուս աշխարհ գալուն, եւ իսկապես շատ մեծ տոն է, ինչպես ընտանիքների համար, այնպես էլ այն մայրիկների համար, ովքեր ապրում են մայրանալու վեր ճակը։ Ապագա մայրիկները ծնվում, մորանանք։ Այո։ Բայց այսուհետ ինչպես սկսում են, այսպես էլ ավարտվում է։ Հիմա մենք աղջիկներով ենք սկսել, մի քիչ աղջիկներով են ավարտվում։ Այս տարի աղջիկները շատ դիտի, իհարկե, իհարկե։ Մենք դեմ չենք։ Հայկելի ուստադիտողներ, նշեմ, որ սա դուրակրելով լվացային գործակալության նախաձեռնություն է, աջակցության խորհրդման լողմազային ուսանկերության և լողմարս պետարանի։ Եվ փաստորեն մենք արդեն եղել ենք Ստեփանավան և Տաշիր քաղաքներում, առջևում Սպիտակն է, որտեղ գտնվում ենք, այդպետև Ալավերդի և լողմարս կենտրոն Վանաձոր։ Նշենք նաև, որ մենք Ստեփանավանի Տաշիրում էինք, երբ մեզ զանգահարեցին և ասացին, որ Սպիտակում ևս արդեն ծնունդ ունենք, և հուսանք արդեն ամեն ինչ ավարտվել է, այն փուլը, որը մեզ չի վերաբերվում, և արդեն այն փուլում ենք, որը մենք պատրաստում ենք նկարահանել և կիսել ինչպես ընտանիքի, այնպես էլ բոլոր լորեսիների ուրախ։ Ինձ հետաքրքիր է, մենք այս պահին ինչ բալիկի անուն ենք լսելու, որովհետև իսկապես սկսել ենք աղջիկներով, ուզում եմ մի տղա ունենանք։ Անպայման ունենանք տղա, բայց ես Տաշիրում էլ անդրադարձա այն վատ երևույթին, երբ երեխայի սրով պայմանավորված ընդհատումներ են լինում, հավատացեք, որ դա իսկապես չի կարելի, և շատ կարևոր է, որ ցանկացած երեխա ունի ապրելու իրավունք, և ցանկացած երեխա, ինչպես լորեցին կասեր, ունի իր ղսմատ, այնպես որ պետք չէ նման քայլի դիմել, պետք է յուրաքանչյուր բալիկի վերել լույս աշխարհ և հավատալ, որ նա լինելու է հաջողակ և տալու է բազմաթիվը պարտանալու առիթը։ Եվ այսօր ցանկացած երեխայի ծնունդ իսկապես հրաշք է, և ցանկացած երեխայի ծնունդով պետք է պարզապես ուրախանալ, ցնցալ, որովհետև դա առնվազն նշանակություն է կյանքի շարունակության։ Բարի համաձայնի, որ մենք այս տարին իսկապես շատ բարի ենք սկսում ու դրական լիցքերով, ինձ թվում է յուրաքանչյուր լորեցու ու յուրաքանչյուր մեր հեռուստատեսի տուն հիմա դրական էներգիան լցվում է ու բավականին բարի էմոցիաներով է լցվում մեր հեռուստատեսները նաև։ Եվ շատ վարակիչ է իհարկե, որ փաստորեն տեսեք, նոր տարվա օրով մարդիկ այստեղ երեխային վերում եւ այլն եւ այլն, օրինակելի է, օրինակելի է, հուսով ենք, որ իսկապես 2017 թվականը այս տարին, այս հիանալի տարին լինելու է բազմաթիվ ծնունդների կարիքը, հաշվի առնելով արտագաղթի բարձր ցուցանիշները, հաշվի առնելով բազմաթիվ գործոններ, որոնք նպաստում են, որ ավելի քիչ թվով փոքրիկներ ծնվեն, իսկապես սա մտահոգիչ է, և պետք է մեր ապագա մայրիկները և մայրիկները, ովքեր կարող են երկրորդ, երրորդ, չորրորդ, ինչ ոչ հինգերորդ երեխային դուրս աշխարհ բերել, պետք է մի լավ մտածեն և աշխատեն այդ ուղղությամբ։ Եվ մենք այսքան շատ ենք խոսում, որովհետև սպասում ենք բժշկին, գտնում ենք ծնարանի մոտ, հուսանք նա շուտով դուրս կգա և մեզ բարի լուրը կասի անպայման։ Ես ափսոսում եմ, որ մենք ամանորյան ուտեստներից կամ ուտեստներից մեզ հետ չենք կարող բերել, որպեսզի մեր մայրիկները ամտես են։ Մայրիկները իրավունք են։ Իսկապես շատ եմ ափսոսում, չնայած մենք էլ ենք մեզ երկում այսօր։ Այո, այո։
Եվ բժշկին ենք սպասում հարգելի հեռուստադիտողներ, նա շուտով դուրս կգա եւ մեզ կասի թե այստեղ սպիտակում աղջիկ թե տղա եւ այո բժիշկը բարեցի ձեզ բարեցի ձեզ բարենք սպասում Փաստորեն բժշկական կենտրոնից հասնելու ծննդատուն քայլելով ինչպես անցավ նորմալ աղջիկին ունեցել աղջիկ է սակայն աղջիկ է երկուսով հաշով 48 սանտիմետր հասակով ամեն ինչ նորմալ անցած Շնորհավորում ենք եւ որպես բժիշկ, ով տոնական այս օրերին աշխատանքի մեջ է, ուզում ենք լսել ձեր շնորհավորանքը, ինչպես այս մայրիկին, այնպես էլ այն բոլոր մայրերին, ովքեր դուս աշխարհում են։ Բոլորին ցանկանան առողջություն, լիքը-լիքը բալիկներ։ Չեք վախենում, որ դուք շատ գործ կունենաք ու տոները կանցկացնեք։ Շատ են գործ։ Եվ բժշկական կենտրոնի տնօրենն էլ է այստեղ, ինչպես է տրամադրությունը, բարեք ձեզ։ Միշտ եք աշխատում տոներին։ Ոչ միայն միշտ, այլև շուրջ օրյա։ Եվ ինչ կցանկանայինք, առողջ լինեն, չհիվանդանան մեր ժողովուրդը, բայց հիշեն, որ հիվանդանոցի կազմում ոչ միայն սոմատիկ կամ վերակուժական կամ այլ բաժանումներ կան, այլև կա ծննդաբերական բաժանումք, որտեղ ամեն օր սպասում ենք, թող ծննդաբերողները շատ լինեն։ Մենք ձեր թույլտվությամբ ուզում ենք խնդրել, որ բարեկամներին, ովքեր որ սպասում են, թե ինչ բալիկ են ունեցել, այսօր մենք հայտնենք, ինչ են ունեցել ու միասին խմենք։ Մոտենանք։ Խնդրեմ, ամեն օր մենք ենք ավարտում ես ականներ։ Այդ հաճույքը մենք։ Սովորաբար ասում են, որ այդ այն բժիշկը կամ այն այսպես ծննդատան աշխատակիցով այն դուրը դրան փոքրիկ կաշառք են տալիս։ Ուսամ մեզ կտան այս անգամ։ Որձեք չգնալ, որձեք կտեղ։ Շնորհակալություն հայտնում ենք կաշառք։ Կաշառք, դե կաշառք կոպիտ է ընչում, շնորհակալության ինչ-որ փոքրիկ դրսևորում։ Ինչև է հարգելի հեռուստադիտողներ, Մոտենում ենք դերևություն կհիշեք ծննդկանի անունը։ Էլզա։ Էլզա։ Իսկ լինում ա, որ ձեզ ուրախություն կրկեց։ Լինում ա։ Լինում ա։ Ահա։ Մենք այստեղ հրավիրենք ես մյուս տեղով, այո։ Ներողություն, բարև ձեզ։ Էլիզա։ Շատ են ծնունդի սպասողները։ Ո՞վ է Հարազատը։ Էլիզա։ Համեցեք, ներս եկեք։ Դուք երևի բժիշկին էիք սպասում, բայց հայտնվեցինք մենք Տոխմա հեռուստաընկերության Տրոյակ Բրեդոլոր Մարսպետարն այսպես համագործակցությամբ եւ ուզում ենք ձեզ հայտնել, որ դուք թորնիկ եք ունեցել, աղջիկ։ Մենք շնորհակալություն ենք, շնորհակալություն Մինասյան ջան։ Շատ շատ շնորհակալություն ձեզ։ Դուք ելա՞ք, փոքրիկ բոլորից հետ։ Փոքրիկ անակնկալ ունենք, ես կխնդրեմ բժիշկին բացել այս։ Մայրիկն էք ես կեսուր մայրիկ։ Իրական թորնա ու ուրախ։ Ձեր առաջի թորնա։ Այո, առաջի թորնա։ Դրա համար էլ սպասում եք։ Հարգելի հեռուստադիտողներ, հերթական աղջիկը եւ սիրտը գուցե սրտի դեմ։ Անունը Անժելայա։ Անունը Անժելայա, արդեն որոշել։ Ահա, եւ մեր շամպայնը։ Աղջիկ երեխայը բախտավոր։ Բախտավոր։ Ես լսնեմ։ Դուք լցրեք, ես բաժակը ձեզ կփոխանցեմ անպայման։ Շիշը միշտ ինձ է մնում։ Իսկ որ համայնքից եք, հենց Սպիտակից եք։ Սպիտակի, Արևաշուտ գյուղից եք։ Արևաշուտ գյուղից եք։ Ինչպես ես նշեցի, հարգելի հեռուստադիտողներ, Լոռու մարզի շրջ կենտրոններում, մասնավորապես Տաշիր, Ստեփանավան, Ալավերտի, Վանաձոր եւ որը մոռացա։ Եվ Սպիտակ որտեղ գտնվում ենք, այո, մարզի 100 եւ ավելի համայնքների, այսպես բալիկները լույս աշխարհ են գալիս, սա ձեր բաժակը վերցրեք եւ հաստորեն համայնքը կհիշեցնեք։ Արևաշուտ, Արևաշուտ համայնքից է մեր հերթական ծնունդը։ Ահա, սա էլի մարզական։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք։ Թող առողջ բալիկ մեծանա, աղջիկ երեխայը բախտավոր լինի։ Դոկտոր Շնորհակալություն։ Եվ բժիշկ հետաքրքիր է, արդեն կարող ենք մոտենալ մենք ծննդկանի։ Այո։ Դե ձեզ մաղթում ենք հաջողություններ, թող հպարտանալու բազմաթիվ առիթներ տա, սիրում եմ ասել, ձեր փոքրիկը լինի առողջ ամենակարևորը եւ
դուք էլ առողջ լինեք, որպեսզի հասցնեք նրան իր նպատակներին։ Ինչ փոխանցենք փոքրիկին ու հարսիկին։ Մենք նարություն ենք տեսնելու։ Միայն առողջություն։ Դե մենք գնացինք։ Չէ, դες չի կարելի, մենք կարելի են, դες չի։ Եվ Հայգելի աշխատողներ, մենք հիմա գնում ենք արդեն ծննդկանի մոտ, որպեսզի տեսնենք հերթական Անուշիկ Վալիկին, որի հարազատների ուրախությունը կիսելու համար այստեղ ենք և ցանկանում ենք, որ իսկապես այս օրինակները իրենց դրական հետևանքներն ունենան և 2017 թվականը լինի բազմաթիվ ծնունդների տարի։ Եվ լսում ենք փոքրիկի ճիշը, բարև ձեզ։ Բարև ձեզ, մենք ձեզ շնորհավորում ենք։ Մենք եկել ենք, որ այս հրաշքի ծնունդը շնորհավորենք, ձեզ առողջություն ասենք ու շնորհակալություն, որ դուք հերոսաբար մայրացել եք, մեր սերունդն են մեզ ամենուր է առող ու երջանիկա։ Ինչ զգացիք, երբ սկսեցիք ձեր փոքրիկին։ Ես իմ խորի շնորհակալություններով այս հայտնել եմ Գևորգ Մինասյանի, շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար, քրտաջան աշխատանքի, ամեն ինչի ուժ ու երանդներ դնել եմ, ամեն ինչի համար, որ ես շատ շնորհակալ եմ ինձ։ Շատ բարի։ Եվ այդ ուջուր միլացի, մենք կարևոր բաներ ենք ասում։ Մենք ենք բեր։ Այսպես ինչպես նախորդ ծննդատներում, այստեղ եղս մեր այսպես անակնկալը մեզ հետ է, Մարսպետ Արթուր Նալբանդյանի կողմից այն խորհրդանշական նվերը, տոնածառը ձերն է, որպեսզի ձեր բալիկի հետ տանեք տուն, նոր բալիկ, նոր տոնածառ։ Իսկ հաջորդ նվերը, որը մեր գործընկերների կողմից է, դուք պետք է այսպես խաղարկության միջոցով, խնդրում եմ, քաշեք երկուսից մեկը և որը կլինի, դա էլ կլինի։ Մեկ է տանը։ Բելամին ներքնայս գեստի մասնեք դացված խանութ սրահը ձեզ համար նվեր է ուղարկել, Բելամին մեր լավ բարեկամն է, մեզ հետ միշտ համագործակցում է։ Սա է ձեզ խանութ սրահի կողմից։ Հուսով ենք օգտակար կլինի։ Այո, հատկապես այսպես ծննդաբերությունից հետո։ Իսկապես ամենակարևորը, թող լինի ձեր բալիկը առողջ, ձեզ երջանկություն և էլի բալիկներ, շատ բալիկներ։ Դե ինչ հարգելի հեռուստադիտողներ, մենք երրորդ աղջիկ բալիկին ենք արդեն ականատես լինում, որը քիչ առաջ լացում էր, բայց հիմա արդեն խաղաղվեց, երևի հյուրերը շատ էին և նա մի քիչ մտահոգվեց։ Ձյանը հավանաբար պետք է այստեղ արդեն ավարտել, որ դու շատ մեծ բավականություն ես ստանում այդ շուկաներից։ Ես իսկապես հիանում եմ ապրի բալիկը, որ մեզ լսեց ու ինքը հեսա կքնի, հուսով ենք, որ առողջ բալիկա լինելու, երջանիկ բալիկա լինելու, մենք կփորձենք անընդհատ ձեզ ուշադրության կենտրոնում պահել, թե կուս իմանանք բալիկը ինչ արարողությունների է մասնակցում, կնունք, ծնունդ, հետո հարսանիք, ամեն դեպքում շնորհավորում ենք, այ, իմ սիրտը ուրավ։ Դե ինչ հայգերի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, առջևում Վանաձոր և Ալավերդի քաղաքային համայնքներն են, կհանդիպենք արդեն այնտեղ նոր և ամենաբարի լուրով։ Բայց թե որ քաղաքում կմնա գաղտնիք առայժմ։ Մնացեք մեզ հետ, հաջողություն ձեզ, ինքել ապրեք։ Բելամի խանութ սրահը շնորհավորում է Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ և առաջարկում նրբաճաշակ ու անկրկնելի տեսականին։ Բելամի կնոջ անկրկնելիությունը սկսվում է այստեղից, քաղաք Վանաձոր, Նժդեհի 9-ը։ Սիրելի սպիտակցիներ, սիրելի բուժաշխատողներ, սրտանք շնորհավորում եմ ձեր Ամանորը և Սուրբ Ծնունդը։ Ցանկանում եմ, որ 2017 թվականը ձեզ բոլորիդ համար առաջի հերթին լինի խաղաղության տարի, առողջության տարի, հաջողությունների երջանկության տարի, որպես բուժաշխատող, որպես բժիշկ առաջի հերթին ես ցանկանում եմ, որ առողջ լինեք։
բուժաշխատողներին, բժիշկներին, բուժքույրերին, տեխնիկական աշխատողներին, բոլորին առողջություն եմ ցանկանում, առողջ երեք, որպեսզի մյուսների առողջությունը կարողանանք պաշտպանել։ Ես մեր ժողովրդին, մեր երկրին խաղաղություն եմ ցանկանում, մեր զինվորներին խաղաղություն եմ ցանկանում, թող պարզ երկինք լինի, որ իրանք մեր դիրքերը կարողանան ամուր պահել։ Թող 2017 թվականին մեր երկիրը զարգացում ունենա, թող սոցիալական բերը թեթևանա, թող մարդկանց աչքերին երջանիկ ժպիտ երևա։ Շնորհավոր ամանոր և ծուրտ ծնունդ։